բոլոր վերջույթներում մենք հա հոդերում ունենք աշխատանք։ Նայեք, սրունգ վեգյան հոդը, թաթի հոդը, կոնկազդային հոդը։ Հայկական արտադրության մետագեթը քալքի իմիտացիա ստեղծելով վերականգնում է հաշմանդամություն ունեցողների շարժունակությունը։ Վերականգնողական սարքը վիրտուալ իրականության ակնոցով և հատուկ մշակված ծրագրով բուժառուին տեղափոխում է միջավայր, որտեղ նրանք քայլում են։ Սկսենք ամենահասարակ, հա, շարժումներից։ Միշտ տարածության մեջ ինքը քայլի ու տեսնի իր քայլվածքը։ Ընդհանուր միջով շատ ուժեղ էմոցիոնալ միջավայր է։ Ուղեղը ունի պլաստիկություն։ Ինչա պլաստիկությունը, որ ուղեղի տվյալ ինչ-որ նյարդային կենտրոնի վնասված հատվածը, ֆունկցիաները փոխարինվում է առողջ չվնասված հատվածների գերակտիվությամբ, որը որ նոր նյարդային կապեր է մեր մոտ ապահովում։ Մետագեյթի հեղինակը Քալտեկ ընկերությունն է, որը միավորում է մի խումբ մասնագետների, կինեզիստների, նյարդաբանների, թերապևտների, ինժեներների, որոնք ստեղծում են նոր արար սարքեր հենաշարժողական խնդիրներ ունեցողների համար։ Մետագեյթ սարքը ընկերության նախորդ արտադրանքի քայլաբերի կատարելագործված տեսակն է։ Սարքը անգամ պատենտավորված ապենց 157 երկրի մակարդակում, հա, այսինքն ինքը 157 երկրում ինքը հանդիսանում է նորարարություն։ Քալտեկ ընկերությունը Ստեփան Գիշյան բարեգործական հիմնադրամի ամենամյա դրամաշնորային ծրագրի հաղթողներից է։ Մետագեյթ սարքերից մեկը հիմնադրամի աջակցությամբ ձեռք է բերվել ֆիզիկական կուլտուրայի և սպորտի պետական ինստիտուտի լաբորատորիայի համար, որտեղ կատարվելու են գիտական հետազոտություններ։ Ծրագիրը ինքը ոչ թե առնչվում է միայն առողջական ոլորտին, այլ նաև գիտակրթական ոլորտին։ Այստեղ դասախոսական կազմի կողմից, նաև ուսանողների կողմից մետագեյթ սարքը օգտագործվում է որպես փորձարական գիտահետազոտական սարք, որի միջոցով նրանք պետք է մշակեն նոր մեթոդաբանություն, որը հետագայում արդեն հնարավորություն կտա ավելի էֆեկտիվ իրականացնել վերականգնողական թերապիաները։ Ուսանողները, դասախոսները այստեղ կարող են արդեն պրակտիկ հետազոտություններ կատարել, մշակել նոր տեխնոլոգիաներ, որոնք կօգնեն մեկ քայլ առաջանել ոլորտում։ Հիմա մենք էլի գիտական աշխատանք ենք սկսում արդեն իրականացնել, որպեսզի հասկանանք ուղեղի փոփոխությունները։ Սովորաբար ուղեղի շարժողական կենտրոնները հաշմանդամության դեպքում ինֆորմացիա չստանալով վերջույթներից իրենք սկսում են ապաճել, հա։ Հիմա մեր խնդիրը և տեսողական և շարժողականից ինֆորմացիա ուղարկել դեպի ուղեղին ու տեսնել այդ ապաճումը ինչ աստիճանով է վերականգնվում ու այն ուղեղի մնացած կենտրոնները, հա, որոնք որ կապ ունեն շարժողականի հետ, իրենց մոտ ինչ դրական տեղաշարժերա լինում։ Դավիթը պատմում է, ովքեր վերականգնողական բուժում են անցնում մետագեյթով, արդեն գրանցել են դրական դինամիկա։ Հեռավար վերականգնողական բուժման համար գործարկվել է նաև մետագեյթի հավելվածը, որը ցույց է տալիս բուժառուների ցուցանիշները, դինամիկան, որն էլ կօգնի ավելի արդյունավետ կազմակերպել մեթոդաբանությունն ու բուժման գործընթացը։ Ստեփան Գիշյան բարեգործական հիմնադրամը ստեղծվել է Ակվա բանկի, ֆրանսիական Կրեդիտ Ագրիկոլ, Կրեդիտ Ագրիկոլ ազգային ֆեդերացիայի և Գիշյան ընտանիքի կողմից։ Հիմնադրամի ծրագրերը ուղղված են հայ-ֆրանսիական կապերի ամրապնդմանը, Հայաստանի սոցիալ-տնտեսական, գիտակրթական, մշակութային, առողջապահական համակարգերի բարելավմանն ու կատարելագործմանը։